Այսօր տեղի ունեցել Գոհար Սիմֆոնիկ նվագախումբ երգչախմբի 2011 թվականին Երևանում կայացած համերգի սկավառակի շնորհանդեսը, մայիսի 28-ին օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի մոտ տեղի ունեցած համերգը նվիրված էր Հայաստանի առաջին հանրապետության հռչակմանը։ Համերգը տեղի էր ունեցել երաչափ լազերային տպավորիչ շոու ներկայացմամբ, որտեղ պատկերվել էր Հայաստանի պատմությունը՝ Նոյան Տապան, Արարատ Լեռ, Հայոց այբ ու Բեն, Կիլիկիայի հայկական թագավորություն։ Սկավառակի շնորհանդեսը նույնպես կազմակերպվել է հայ ժողովրդի պատմությունը խորհրդանշող հետաքրքիր տարերով։ Թե ինչու է 4 տարի առաջ տեղի ունեցած համերգի սկավառակի շնորհանդեսը տեղի ունեցել այսօր, իր բացատրությունը ունի Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի երկարամյա ղեկավար Սեփու Հապգարյանի հիվանդության պատճառով այն հետաձգվել էր այսօր, ավաղ, նա մեզ հետ չէ։ Սկավառակի շնորհանդեսի հետ մեկտեղ ներկայացվել է նոր ղեկավարը, նվագախումբ երգչախմբի հիմնադիր մայրը, Տիկին Գոհար Խաչատրյանը, շնորհակալագրեր եւ մեդալներ է հանձնել բոլոր նրանց, ովքեր մասնակցություն են ունեցել Գոհար Հայաստանի աստղերի հետ եզակի եւ մասշտաբային համերգին։ Շնորհակալագիր եւ մեդալ է ստացել նաեւ Հարային հեռուստաընկերությունը, ուղիղ եթերում համերգը աշխարհասփյուռ հայությանը ցուցադրելու համար։ Առաջին հարկին ևս պատիվ էր լինելու Գոհարի կողքին եւ կլինենք բոլոր դարնախագծերի կողքին, ինչպես իր ողջակաց քաղաքականությունը միշտ առաջ տանում հանրային հեռուստաընկերությունը։ Գոհարը դագավին գա, Գոհարը գործե գորբի մրի մեջ, հայ երաշչունը սադարելու դուներու մեջ այ պենքիմով, ինչպես անում ատ գիտեք, գիլիգիո տորաշակներով, գիլիգիո զինվորներով, եւ մեր նոր մայստրոյի հայդարարումը բիդելա, մեր նոր մայստրոյի անունն է Նատալի Գալստյան, գուհուսան, որ ամեն ինչ լավ գլա, ինքը աշխատած է մեկ տարի ավելի մայստրո Սեբու հետ միասին իր վերջին օրերուն, երկու կշատ համերաշխ ունեցած են կորձնեիչուն։